Այսօրվա խոսքը, որ պիտի ես այդ կիսվեմ ներկայացնեմ ձեզ, այսպես եմ վերնագրել 777, 3 7-եր։ Նախ կուզեմ հիշեցնեմ ձեզ, ինչպես Աստված ստեղծեց տիեզերքը։ Ոչինչ չկար, կար միայն Աստված, եւ Աստված ստեղծեց իրականություն այս, որ մենք հիմա, որի մեջ մենք ապրում ենք, երևացող եւ չերևացող։ Եվ դա հիշեցնում եմ տևեց 6 օր։ Աստված 6 օր աշխատեց, ինչպես հենց գրված է, ես Սուրբ Գրքի խոսքն եմ ասում, եւ 6 օրում ստեղծեց երկինքը, երկիրը եւ նրանց մեջ եղած ամեն բաները։ Ամեն օր կոնկրետ որոշակի աշխատանք էր Տերը կատարում։ Աստծո սուրբ եռամիասնությունը ամեն օր որոշակի ստեղծագործական աշխատանք էր իրականացնում եւ դա տևեց 6 օր եւ ամեն օրվա վերջում ասում Աստված նայում էր եւ տեսնում էր որ ամեն ինչ որ ստեղծել է բարի է եւ հոշնում էր եւ այսպես 6 օր եւ գրված է երկրորդ ծննդոց գրքի երկրորդ գլխում 1-ից 3 խոսքերում գրված է այսպես. եւ կատարվեցավ երկնքի եւ երկինքն ու երկիրը եւ նրա բոլոր զարդերը եւ Աստված կատարեց 7-րդ օրումը իր գործը, որ արավ եւ 7-րդ օրը հանգստացավ իր բոլոր գործերիցը, որ արավ եւ Աստված օրհնեց 7-րդ օրը եւ սրբեց նրան, որովհետեւ նրանում հանգստացավ իր բոլոր գործերիցը, որ Աստված ստեղծեց եւ արավ։ Ուրեմն տեսնում ենք ամեն ինչ որ Աստված ստեղծել էր, բարի էր եւ Աստված 6 օրում կատարելուց հետո ասում է այդ ամենը 7-րդ օրը հանգստացավ, ավարտեց եւ հանգստացավ։ Եվ տեսնում ենք, այստեղից 6 թիվը ինչ որտեղ sense խորհրդանշական թիվ է դառնում, որը ներկայացնում է Աստծո աշխատանք, չարչարանք, ինչ որտեղ, այսպես ասեմ։ Հա 7 թիվը այստեղ խորհրդանշական դառնում է որպես խաղաղության, հանգստի օր, հատուկ օր, ընդ որում առանձնացված օր, որովհետև ինչպես կարդացինք, ասում է Աստված 7-րդ օրը հանգստացավ մեկ, երկրորդ ասում է սրբեց նրան։ Այսօրը առանձնացրեց, առանձնահատուկ դարձրեց։ Եվ մենք տեսնում ենք, որ հետագայում էլ, երբ որ Մովսեսի ձեռքով Աստված արդարության եւ իրավունքի օրենքը տվեց, որով մենք կարողանում ենք զանազանել որն է արդարությունը եւ որն է մեղքը, տեսնում ենք այնտեղ հատուկ առանձնացված նաեւ պատվիրան տվեց, եթե հիշում եք, դա 4-րդ պատվիրանն էր եւ այսպես էր, չէ, որ Աստված, մեր Տեր Աստված, քանի որ 6 օր աշխատեց եւ 7-րդ օրը հանգստացավ, նմանապես պատվիրեց մարդուն, որ այդ 7-րդ օրը առանձնահատուկ լինի մնացած օրերի մեջ եւ դա նվիրվի իր հանգստին, մարդու հանգստին եւ մարդու Աստծո հետ հաղորդակցության, ոնց ասած, նվիրաբերմանը, որ ավելի կարեւոր մի օր դառնա, որտեղ մարդը այդ օրը տրամադրի Աստծո հետ հաղորդակցվելու եւ Աստծուն երկրպագելու։ Հատուկ արեց այդ օրը։ Սրբեց կարելի ասել, սրբել այդ չի շանկում աղտոտված էր, կեղտոտ էր, մաքրեց։ Վատներ լավը դարձրեց։ Չէ։ Սուրբ բառը Սուրբ գրքում Աստվածաշնչում երկու իմաստ ունի։ Եվ մաքրության տեսակետնա ներկայացում տեղեր կա, իսկ տեղեր կա առանձնացված, Աստծուն նվիրաբերված, հատուկ դարձված, մնացածներից ջոկված։ Օրեր են, բոլորն էլ օրեր են, չէ՞, շաբաթվա օրերը, բայց 7-րդ օրը հատուկ Տերը խոսեց դրա մասին եւ պատվիրեց, դա լինի քո հանգստի օրը, ով մարդ։ Եվ դա լինի մի օր, որ դու կարողանաս այդ օրը թողնես բոլոր քո աշխատանքները եւ նվիրաբերվես Աստծուն, երկրպագես Աստծուն, ծառայեցնես դա ավելին Աստծուն։ Չի ասում Աստված մնացած օրերը Աստծո համար չլինի, բայց դա հատուկ մի հնարավորություն է ստեղծում, որ գործ չլինի, աշխատանք չլինի, նախ մարդը հանգստանա, երկրորդն էլ այդ
հնարավորություն օգտագործի Աստծուն պաշտելու երկրպագելու համար։ Դրա համար ասում Աստված 7-րդ օրը ինչ արեց, սրբեց, առանձնացրեց, այսինքն։ Եվ 7-ը խորհրդանշում է հանգիստը, խաղաղությունը, ներդաշնակությունը, այսպես է խորհրդանշվում։ Եվ կարելի ասել հենց սկզբնամասում ստեղծագործության տեսնում ենք 3-7, ինչով է դա, որտեվ Հայր Աստվածն էլ էր ստեղծագործությունը իրականացնում, Որդի Աստվածն էլ, Սուրբ Հոգի Աստվածն էր, Աստծո եռամիասնության 3 անձերն են։ Եվ 3-ն էլ հանգստացան, Հայրն էլ, Որդին էլ, Սուրբ Հոգին էլ։ Եւ ինչ ենք տեսնում, նույն Ծննդոց 1-ի 31-ը ես բառերով ասեցի, բայց հիշեցնեմ, ասում է, եւ Աստված տեսա բոլոր ինչ որ արել էր, եւ ահա շատ բարի էր։ Եվ ասում է, եւ իրիկուն առավոտ եղավ 6-րդ օրը։ Շատ բարի էր, այսինքն իրականության մեջ իրոք Աստված ստեղծեց, ինքն էլ հանգստացավ, բայց այն ստեղծագործությունը, որ նա իրականացրել է, դա խաղաղության, ներդաշնակության, ասենց ասած, բարի միած ստեղծագործություն էր։ Այնտեղ ամեն բան բարի էր։ Ամեն բան, կար խաղաղություն, կար համերաշխություն, կար ներդաշնակություն, կար սեր, կար երջանկություն, այդ բանը ամբողջ ստեղծագործության մեջ, թե երկնավորների մեջ հրեշտակներ, բաներ, որ ստեղծեց, թե երկրավորների մեջ մարդկանց մեջ պիտի լիներ այդպես, թե անգամ այն կենթանական, բուսական անգամ աշխարհը, որ ստեղծել էր, այդպիսի բան կար։ Ներդաշնակ մի ստեղծագործություն, որի մեջ հանգիստ ու խաղաղություն էր։ Այնպես չէ, օրինակի համար ինչպես կենթանական աշխարհը հիմա կա կամ մարդկությունը հիմա կա։ Հիմա ուրիշ է, տեսնում ենք։ Այսինքն չկար այդ աշխարհի մեջ, այս ստեղծագործության մեջ այսօրվա օրինակ չարիքները, որ տեսնում ենք։ Մահ, սուգ, տանջանք, չարչարանք, թշնամանք, ատելություն, իրար վերացնել, բնության կենթանության մեջ գոյության պայքար, իրար վերացնելով, էլ ինչ ասեմ։ Այն ամեն ինչը ինչ որ չարիք ենք տեսնում, այսպես։ Լարված, ասենց ասած, դժվար կյանք, մահվան թագավորություն, որ թագավորում է ոչ մեկ չի կարողանում դրա դեմը կանգնել, կամ նենգություն, իրար տակ քանդել, իրար թշնամություն անել, այդպես է, տեսնում ենք այսօրվա աշխարհը, բայց այդ ոչինչ այդպիսի բան չկար Աստծո ստեղծածի մեջ։ Այսինքն իրոք հանգստի վիճակի մեջ էր այդ աշխարհը, խաղաղության մեջ էր, ներդաշնակ իրար հետ, համերաշխ։ Բայց մենք տեսնում ենք, որ ինչ կատարվեց Աստծո ստեղծագործության մեջ, նախ տեսնում ենք, որ Սատանան, որը Արուսյակ էր կոչվում ժամանակին որպես ստեղծված հրեշտակ, քերովբե, նա մեղանչեց։ Եվ նրա մեղքը, այսինքն մեղք գործեց։ Եվ նրա մեղքը կայանում էր հետևյալում. նա հպարտացավ ինքը իրենում եւ մտածեց, որ ինքը արժանի է Աստծո դիրք ունենալ եւ որպես Աստված երկրպագվել։ Բայց դա անիրավ, անորեն խորհուրդ էր, որ ինքը իր սրտում մտածեց եւ նաեւ անգամ որոշեց ու քայլ իրականացրեց այդ ուղղությամբ։ Ինչով էր անիրավ անորեն, որտեղ իրականության մեջ, ասենց ասած, արդար իրավունքները սա են, որ Աստված բանանում բացահայտում եւ մենք ասում ենք իրոք արդար է։ Ոչ թե ուղղակի Աստված ոմանց իրավունքներ նվիրեց։ Աստված բացահայտեց եղած իրավունքները եւ ցույց տվեց ով ինչ իրավունքի մեջ է։ Եթե ծնողին պիտի զավակը լսի եւ պատիվ տա եւ անգամ խնամ տանի, դա իրավացի է, ոչ թե ուղղակի նվեր է։ Եթե Աստված պիտի երկրպագվի, դա արդարացի է, իրավացի է, որտեղ բոլոր ստեղծագործությունները մենք բոլորս ամեն ինչը, ամեն ոգը պարտական են Աստծուն իրենց գոյությամբ, իրենց լինելությամբ, իրենց ունեցած կյանքով, ամեն ինչով։ Եթե Աստված չաներ, չկայինք, ոչինչ չկար։ Դրա համար սա մի փոքր բան եմ ես ներկայացում, հիմնավորում։ Դրա համար արժան էր, որ իրոք ամենքը երկրպագեն Աստծուն։ Նրան են պարտական։ Ոչ միայն ստեղծագործությամբ են պարտական։ Սուրբ Գիրքը անգամ ներկայացնում է, նրանով կանք, նրանով ապրում ենք, նրանով էլ մեր վախճանն ենք գտնում։ Նա է իրոք Աստվածը, այսինքն
ամեն ինչը ստեղծող եւ ամեն ինչը հսկող եւ ամեն ինչին խնամք տանող դեպի բարին, դեպի կյանքը։ Բայց սատանան ինչ էր արել կամ հետ հրեշտակը ինչ էր արել, որ պիտի իրեն երկրպագեին։ Ումն էր մի բան տվել, որ պիտի վերցներ, բայց Աստված բոլորին է տվել եւ արժանի է որ վերցնի, երկրպագության պատիվ ստանա։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, խեմ սա բացատրում։ Իրոք անիրավ, անորեն խորհուրդ էր սատանայի մեջ դա։ Արդարացի չէր։ Այդպես չի։ Ոնց որ մի փոքր համացան, ոնց որ հարևանը գա, ասի, ինձ պետք է քո ծնողի պատիվը տաս։ Այլ հարևանս քեզ հարևանի պատիվ կտամ։ Այն հարգանքն ու բայց ծնողի պատիվը իմ ծնողինն է։ Դու ինձ չես ծնե եւ մեծացրե։ Հասկանում եք։ Այսինքն սա մի անիրավ խորհուրդ էր, անորեն խորհուրդ էր, որ իր կարճ սատանայի սրտում ծագեց, այդ արուսյա կոչված հրեշտակի սրտում ծագեց, եւ ինքը ապստամբեց Աստծո իշխանության դեմ։ Բարձրանամ, բարձրալին նմանվեմ, այդպես է գրված օրինակ Եսայի մարգարության մեջ, կարող եմ անգամ ասել համարը դուք կարդաք, Եսայի մարգարության 14-րդ գլխում, 12-14-ում, Եզեկիելի 28-րդ գլխում, համենայն դեպս սա անիրավ խորհուրդ էր, եւ տեսնում ենք անգամ հրեշտակների մի մասը, Աստծո հրեշտակների մի մասը միացավ նրա ապստամբությանը։ Այս որ ասում են ոգիներ, այն որ խոսում է դևեր, չէ՞, դրանք այդ ապստամբ հրեշտակներն են, որոնց ստեղծել է նույն Աստված, բայց ստեղծել էր ստեղծագործության սկզբում նրանք բարի վիճակով էին ստեղծված, բայց նաև իրանց ազատ կամքի ընտրությունով էին ստեղծված, որ իրանք կարող էին իրանց բարի վիճակը թողնել եւ չարություն անգամ անել։ Եվ իրանք դա արեցին։ Եվ տեսնում ենք աշխարհը տիեզերքի մեջ, ասենց Աստծո ստեղծված ստեղծագործության մեջ այդ խաղաղությունն ու ներդաշնակությունը կորավ։ Արդեն պայքար Աստծո դեմ ինչ-որ ապստամբների կողմից սատանայի գլխավորությամբ, հակառակություն, չարություն, տրամադրվածություն, այդ երկնային էակների մեջ հրեշտակ կոչվածները մի մասով իրանց։ Բայց հետագայում տեսնում ենք դա տեղափոխվեց, թե ինչքան ժամանակ հետո, գուցե շատ կարճ ժամանակում հետո տեղափոխվեց նաև մարդկային աշխարհի մեջ։ Այն խաղաղության, սիրո, համերաշխության ներդաշնակ աշխարհը փչացավ, ապականվեց։ Ինչպես դա եղավ նորից մեղքով, այսինքն տեսնում եք մեղքը ամեն չարիքների արմատն է։ Մեղքը ծնում է ապստամբություն, մեղքը ծնում է մահ, մեղքը ծնում է թշնամություն, անխաղաղություն, քանդում է ամեն տեսակ ներդաշնակ ու ասենց ասած ցանկալի հաճելի կապերն ու հաղորդակցությունները, լարվածություն։ Եվ գիտեք, Ադամը փորձվեց, առաջին մարդը Ադամն ու Եվան փորձվեցին սատանայի կողմից, ճիշտ է, սատանան իրավունք չուներ աշխարհի մեջ ինչ որ փոփոխություններ իրականացնել, որտեղ այն աշխարհը, այն երկիրը, որ կար, դա մարդուն էր տրված։ Տերը երբ որ ստեղծեց մարդուն, ասեց աճեցեք եւ բազմացեք, լցրեք երկիրը եւ իշխեք երկրի վրա, երկրի բոլոր եղածների վրա, հենց այդպես է գրված, եթե հիշում եք, իշխեք, իսկն իշխանությունը Ադամինն էր, մարդունն էր, մարդը Աստծո ստեղծագործության գերագույն էակն էր, զարդն էր, եւ եթե մարդը չմտցներ իրեն հանձնարարված կամ իրեն տրված երկրի մեջ մեղք եւ չարիք, մեղքը սատանան չէր կարող մտցնել, լավ իմացեք։ Եվ ինչ կատարվեց, նա առաջարկեց, հիշում եք, սատանայի դրդմամբ եղավ ամեն բան, նա առաջարկեց կատարել մի քայլ, որը Աստված արգելեր էր, և արգելված ծառից ձեռք մեկնելով կերան Ադամն ու Եվան, և սա անիրավ, անորեն, իրենց սենց ասած չհասնող, իրենց չվերաբերվող, իրենց չթույլատրված մի քայլ էր, որը հենց մեղքն էր, եւ այդ մեղքը ոչ թե միայն գործ ու արարք դառավ, մեղքը ճանապարհ բացեց, որ մահը մտնի Ադամի մեջ, Եվայի մեջ եւ մահը թագավորի նրանց եւ նրանցից ծնված սերունդների մեջ։
ժառանգաբար փոխանցվի։ Այսօրվա աշխարհը, որ կա այս չարություններով լիքը, այս թշնամանքներով, ատելությունով, սպանություններով, պղծություններով, բոլորը ծնվել են այս ոնց ասած այս անխաղաղ չար իրավիճակն ու կյանքը եկել է այդտեղից։ Եվ խաթարվեց այդ խաղաղությունն ու հանգիստը։ Այն որ ասեցի սկզբից հանգստի մեջ էր այդ բանը, ստեղծագործությունը, ներդաշնակ, խաղաղ, սեր, հիմա էլ չկար, վերջացավ, ապականություն եկավ, փչացավ այդ ամեն բարի հարաբերությունները, ամբողջությամբ չարի փոխվեց։ Եվ քանի որ ինչ որտեղ մարդներ այս աշխարհի իշխաններ, մի մտածեք, եթե այսօր գայլը գառա ուտում կամ բնության մեջ ուժեղը հոշոտում է թույլին, դա այդպես էլ ստեղծված էր, չէ, այդպես չէր։ Դա այդպես չէր։ Հետագայում, երբ որ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ 1000 տարի, երբ որ Քրիստոսը երկրորդ գալուստը կատարվի, 1000 տարի երկրի վրա պիտի Քրիստոսի թագավորություն լինի այս երկրի վրա։ Եվ նկարագրում է Եսայի մարգարեն, թե ինչպիսին պիտի լինի այդ թագավորությունը, տենում ես էլի շատ հարցերում այո խաղաղություն ու ներդաշնակություն։ Օրինակ բնության այդ կենդանների մեջ ասում է իժի ձաքի վրա, կներեք, իժի բնի վրա պիտի փոքր երեխան խաղա եւ իժը պիտի նրան չխայթի։ Իժը թույնող է, պիտի նրա հետ երեխան խաղա եւ նա չպիտի կծի նրան։ Ասում է բանը այռուծը արչարի նման, կովի նման խոտ պիտի ուտի։ Գայլն ու գառը իրար հետ պիտի բնակվեն։ Այսինքն այդ բնության մեջ եղած այդ թշնամանքներ, որ մարդու մեղքի պատճառով իրակ կանցավ այդ աշխարհի մեջ, որտեղ իշխանությունը մարդունն էր, մարդը փոխվեց, իր տակ եղած այդ բաներն էլ փոփոխություն կրեցին, իշխանության տակ գտնվող։ Պիտի փոխանանի, նորից փոխվի խաղաղության 1000 տարի երկրի վրա այդ բնության մեջ բնական աշխարհում։ Ինչի համար սա ասացի, որ ուզեցի ասել, որ այո, փոփոխություն կատարվեց եւ վերջացավ խաղաղությունը։ Ընդ որում այդ հանգիստը կար արդեն պայքար, ցավ, տառապանք, մահը զաթո գիտենք, մեղքը, որ ամեն տեսակ տարատեսակ ձևերով արտահայտվում է ու չարիք է ուղակի, նենգություն, բամփասանք, չարախոսություն, իրար սպանել, իրար ատել եւ այլն։ Եվ ընդ որում տեսնում ենք, այս մեղքի զորությունը այսպիսին էր, որ նա այնպես ապականեց մարդուն, որ այդ ասենց ասած վիճակը փոխանցվեց սերնդեսերունդ, այսինքն հետագա ծնված ողջ մարդկությունը ընկավ այն բոլոր չար բաների իշխանության տակ, որ մեղ գործելով Ադամն ու Եվան էին ընկել, նրանց սերունդն էլ ընկավ։ Տեսնում ենք, ասենք, ինչպես որ Ադամի վրա եկավ մահվան զորություն, նա հոգևորապես մեռավ, անկարող եղավ արդարությանը, դառավ մի այնպիսի բնության տեր, որ չէր կարող արդարություն գործել, չէր էլ ուզում, այդպես է գրված Սուրբ գրքում, մարդու բնության մասին, այդպիսին եղան բոլոր ադամականները, չար, մեղանչական, ասենց ասած անիրավությունով լցված, խավարի իշխանության տակ, սատանայի առաջնորդության մեջ շատ հարցերում, այսպես, եւ կուզեմ հիշեցնել ուղղակի մի հատված, որպեսզի դուք Սուրբ Գրքից տեսնեք, թե ինչպիսի վիճակ էր, ինչպիսի վիճակ տիրեց երկրի վրա, մարդկության եւ ստեղծագործության մեջ, կարդամ ձեզ համար երկրորդ գլուխ Եփեսացիս առաջինից 3-րդ խոսքերը։ Եվ դուք որ մեռած եք հանցանքներում եւ մեղքերում, այսի արդեն Ադամին չի ասում, բոլոր մարդկանց ասում Պողոսը։ Այսինքն հոգևորապես մեռած անկարող արդարություն գործելու։ Ձեր գործերը մահվան գործեր են, դրա մասում մեռած եք ձեր հանցանքներում եւ մեղքերում, որոնցում մի ժամանակ գնում եք այս աշխարհի սովորության պես։ Այսինքն աշխարհը սովորություն ունի, այդ աշխարհի սովորությունով եթե ապրես, մեղք ես գործում եւ մահվան գործեր ես գործում, սա է ասում։ Այսինքն այս աշխարհի մեջ, ասենց ասած, ապրելակերպ ձևավորվեց, ապրելու սկզբունքներ, որոնցով ապրում էիք, ասում է, ու այդ ապրելը ձեր ոչ թե կյանքի գործեր էր, արդարության գործեր, այլ մեղքի եւ մահվան գործեր։ Ասում է, այս օդի իշխանության պես, այսինքն
չարի խավարի իշխանության պես, նա որ իշխում է եւ նա չարա պիղծա, նա նաեւ այդ սկզբունքներն է, ոնց որ ասած, սկզբունքների մեջ, չար սկզբունքների մեջ է առաջնորդում, որ աշխարհի սկզբունք է, սովորություն է կոչվում։ Այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ։ Որոշ մենք ամենքս մի ժամանակ ման են գալիս մարմնի ցանկություններում, մարմնի եւ մտքի կամքը կատարելով եւ բնության բարկության որդիներ ենք, ինչպես ուրիշներն էլ։ Ուրեմն տեսանք, մարմնի մտքի կամքը, մեր բնությունը, մեր սիրտը, մեր սրտում եղած խորհուրդները, ցանկությունները, ձգտումները, հակումները ներկայացված է չարեին։ Այսինքն տեսնում ենք ինչ եղավ։ Կատարվեց հետևյալը, որ ծնված մարդիկ, ադամական սերունդը նույն չարիքի մեջ էր, նույն կյանքի մեջ էր, նույն վիճակի մեջ էր եւ ընդ որում այնպիսի վիճակի մեջ, որ ինքը իրեն ոչ մի կերպ չէր կարող օգնել, իր վիճակը փոխել եւ ասենց ասած հաղթել էս բոլոր իր վրա իշխող չարիքներին եւ խաղաղություն իր հետ համար ձեռք բերեր, հանգիստ ձեռք բերեր, հանգիստ կյանք անհնարին էր։ Առավելևս ուրիշների համար այդ հաղթությունը ձեռք բերեր, մարդկության համար, որ մարդկությունը նորից վերադառնա իր հանգստին։ Այդպես բան չէր կարող։ Այսպես է։ Այսինքն տեսնում ենք, որ մարդը անկարող էր այս վիճակը փոխել, բայց մի հետաքրքիր բան է Սուրբ Գիրքը ասում, որ Սուրբ Գրքի վկայությունն է, մեզ սա ոնց որ ասած բացահայտում, հայտնություն տալիս։ Տեսեք, առաջի Կորինթացիս 16-րդ գլխում Պողոս առաքյալը այսպիսի բան ասեց։ Բայց հիմա 16-ի, ուրեմն 15-ի 21-ն եմ կարդում։ Ուրեմն որովհետև մարդով եղավ մահը, եւ մարդով էլ մեռելների հարությունը։ Այսինքն ասում է, որովհետև մարդով եղավ մահը, այսինքն այս մահը, չարիքները, որ առաջ եկան, մարդով եղավ։ Մարդը ընդունեց եւ մարդու ձեռքով դա մտավ այս աշխարհը։ Ասում է, մարդով էլ պիտի լիներ հարությունը, մահվան հակառակողմը կյանքն է, չէ՞։ Կյանք նշանակում է մահվանի, հարություն նշանակում է մահվանից ինչ անել, անցնել կյանքի մեջ։ Այսինքն, եթե մարդու ձեռով եղավ այս չարիքները, հաղթությունը մահվան դեմ, այս ասենց ասած չար վիճակների դեմ մարդով էլ պիտի լիներ։ Մարդով պիտի լիներ։ Աստված չպարտվեց, որ Աստված հետո հակառակվեր պատերազմեր հաղթեր։ Աստված միշտ էլ հաղթող ա եղել, այ իմացի։ Քրիստոսի համար հենց գրված է, որ Աստվածը չէ, դուրս եկավ հաղթելով եւ ինչ հաղթելու համար։ Աստված երբեք չի պարտվում։ Մարդն էր պարտվել, ինքը պիտի փոխեր այդ պարտությունը, նա պիտի հաղթեր։ Եվ ասենք մեկ ուրիշ տեղ, որ կարդում ենք, արդեն Հռոմեացիս 5-րդ գլխում 12-ից 15 խոսքերում կարդամ ձեզ համար, ասում է սրա համար ինչպես մեկ մարդի ձեռով մահը մտավ աշխարհ, հետո շարունակում է ինչպես ինչեր կատարեց եւ մահը թագավորեց Ադամից մինչեւ Մովսես եւ այդ բոլոր մարդկանց վրա ասում է, տարածվեցավ, շարունակության մեջ ասում է, բայց շնորհքը այսպես չէ, ինչպես հանցանքը, որտեվ եթե մեկ մարդի հանցանքով շատերը մեռան, ել որքան ավելի Աստծո շնորհք ու պարգևը մեկ մարդի Հիսուս Քրիստոսի շնորհքով ավելացավ շատերի վրա։ Ինչպես եղավ հաղթությունը, ինչպես եղավ պարտությունը, մարդու ձեռով եղավ։ Մարդկությունը պարտվեց մեկ մարդի ձեռով։ Թեկուզ ասում է հետագայում ծնվածներն էլ էլի պարտվում էին, բայց արդեն նրանք ուժ չունեին չպարտվեին, որտեղ ծնվում էին ադամական, ծնվում էին մեղանչական, ծնվում էին մահվան ու զորությունը իրանց մեջ, կյանքի զորությունից զրկված, արդարություն գործելու զորությունից զրկված, ինչպես կարող էին հաղթեն, չեն կարող։ Դրա համար մեկ մարդու կատարածը շատ կարևոր էր։ Եվ այս ազդեցությունը թողեց։ Ասում եմ, այնպես էլ, ինչպես որ մեկ մարդու ձեռով եղավ պարտությունը, այնպես էլ մեկ մարդու ձեռով եղավ, ասում եմ, մեկ մարդի Հիսուս Քրիստոսի շնորհքով
ավելացավ կյանքն ու պարգև Աստծո պարգև ավետենական կյանքի պարգևը շատերի վրա։ Այսինքն ուրիշ խոսքով հակիրճ ասեմ, մարդով եղավ պարտությունը, մարդով պիտի լիներ հաղթությունը։ Եվ գուցե այդ 666 կոչված սիմվոլը, որ ասենք հայտնության թղթի մեջ ներկայացվում է, չէ, հիշում եք, երբ որ խոսում է, որ մարդկանց համարակալում կատարվեց, եւ այդ համարը ասում է Գազանի համարներ 666, չէ, սա հենց այնպես ընտրված թվեր չեն։ 6-ը ինքը խորհրդանշում է աշխատանք, չարչարանք, անհանգստություն, այսինքն դեռ հանգիստ չկա, 7-ն է խորհրդանշում թիվը, չէ, հանգիստը ասացինք։ Այսինքն սատանան այս թվերի եռյակ ընտրել է ինչի համար։ Սրա համար, որպեսզի իբր թե, սենց ոնց դրանով այդ խորհրդանիշներով, որտեվ սիրում է ինքը խորհրդանիշներով նաև ինչ որ բաներ անել, խոսել կամ ներկայացնել, այդ խորհրդանիշներով այս ներկայացնի, որ հավիտյան հանգիստ չի լինելու։ Հավիտյան երկրի վրա չարիքը մնալու է, մեղքը մնալու է, ինքը մնալու է, էսա իրա միտքը, էսա իրա ծրագիրն ու ես չգիտեմ հռչակումը դրանով, որ եւ Աստված իշքամ էլ չարչարվի մեկ է, այդ ամեն ինչը մնալու է եւ չի վերանալու։ 6, այսինքն Աստծո եռամիասնությունը Հայրն էլ, Որդին էլ, Սուրբ Հոգին էլ ըստ իրա ծրագրի կչարչարվեն եւ չեն կարող այս չարիքը, այս անխաղաղությունը երկրից վերացնեն, մեղքը երկրից վերացնեն, իրեն հեռացնեն այս աշխարհից, այդ չարությունների միջից։ Էսա դրա խորհուրդ, ընդ որում հետաքրքիր էր օրինակ, երբ որ այն բանում Հայաստանում սոցիալական քարտեր մտան, հիշում եք։ Հիմա էլ, այսինքն գործում է։ Երբ որ այդ համարակալումը իրականացվում էր, այդ քարտի բոլոր բաները, թվերը կոդավորում էին մարդուն։ Այսինքն որ մարդու որոշակի, ասենք, անձնական տվյալն էր դրանով կոդավորվում։ Այսինքն դա դառնում էր իրոք մարդու համար, մարդու հետ կապված համարակալում եւ ամեն մարդ իր անձնականներ ունենում։ Ամեն մարդ իր անձնական տվյալներն ունի անհատական, առանձնացված, այդ պատճառով նաեւ այդ համարները առանձնացված էին դառնում։ Չէր մեկը մյուսի հետ բռնում, հերթական համար չէր։ Եվ այնտեղ սիմվոլիկ մի հատ նշան կար դրա բանում այն ժամանակ, հիմա չեմ էլ իմանում, չգիտեմ ճիշտն ասած, եւ այնտեղ օղակի մեջ, շրջանակի մեջ ոնց որ հավիտենության նշաններ, չէ, դու գիտեք, sense որ դրվում է, բայց չէ, 3 հատ 6 էր դրված։ Այսինքն այդ 3-6-ը իբր թե հավիտյան կլինի, էլի, այդ իր խորհուրդն է, միտքն է։ Եվ իր բան ոնց որ ասած դրա հիմք հանդիսանում է սա։ Բոլոր մարդիկ, ովքեր որ ծնվում են, անկարող են փոխել իրավիճակը։ Եթե մարդով եղավ մահը, մարդով եղավ էս խառնաշփոթը, ասենց ասեմ, քաոսը, մարդով էլ պիտի հանգիստ կա, բայց ով կարա։ Ոչ մեկ չի կարա ըստ իրան։ Բայց հետաքրքիր Աստծո իմաստությունը, Աստծո մեծությունը, չէ՞։ Ինչ կատարվեց։ Աստված հայտնվեց մարմնում, Աստված մարդ դառավ։ Մարդ, մեզ նման մարդ։ Եվ պատական մի համարեք, որ Տեր Հիսուս Քրիստոսը ոչ թե ուղղակի գնաց ու մի անգամից խաչվեց, այլ ապրեց երկրի վրա եւ այն բոլոր բաներում, որ մարդը Ադամից սկսած եւ մնացած բոլոր մարդիկ փորձվել էին, այդ բոլոր փորձություններով նա անցավ։ Ինչու՞։ Որովհետեւ այն բոլոր տեղերում, որտեղ մարդը պարտվել էր, ինքը պիտի հաղթեր։ Ինքը դառավ մարդկության ներկայացուցիչը, մարդկության համար պատերազմողը եւ մարդկության համար հաղթություն կրողը, կատարողը, իրականացնողը։ Հենց տեսնում ենք, հենց սկզբից, երբ որ ինքը սկսեց իր գործունեությունը, ինչպես դա կատարվեց։ Հիշում եք, ասում, երբ որ ինքը եկավ Հովանես Մկրտչից մկրտվեց, չէ՞, ինչ արեց, ասում, երբ որ ջրից դուրս եկավ, Սուրբ Հոգին նրան տարավ, ինչ Սուրբ Հոգուց տարվեցավ ուր անապատ, որպեսզի ինչը լինի, փորձվի սատանայից։ Աստված հատուկ նրան տարավ Քրիստոս Հիսուս մարդուն, մարդկության մեկին, որին Աստված էր բարձրացրել, որպեսզի մարդկության համար հիմա պատերազմ տա, կռիվ տա։ Որպեսզի այն բոլոր տեղերում, որ պարտվել էր Ադամը եւ մենք, նա գար,
փորձվեր եւ այդ բոլոր տեղերում հաղթելով եթար մինչեւ վերջ։ Եվ եթե սատանայից փորձվելով Ադամը ընկավ, Հիսուսն էլ պիտի փորձվեր։ Եվ Հիսուսը փորձվեց, գիտեք, 40 օր սոված մնալուց հետո չէ, սատանան մոտեցավ, բայց Աստված նորից եմ ասում, պարզ գրված է Սուրբ Հոգին նրան հատուկ տարավ, ոչ թե միամիտ գտնվեց այնտեղ, հանկարծակի, չէ, հատուկ տարվեցավ, որ փորձվի սատանայից, որովհետև Ադամը փորձել ու պարտվել էր, եւ Տերը հաղթեց։ Բայց մենք գիտենք ոչ միայն այդ պահի մեջ։ Սուրբ Գիրքը ինչ ասում Եբրայեցիս 4-րդ գլուխ 14-15 խոսքերում։ Ասում է Հիսուս Քրիստոսը ամեն ինչում մեզ նմանվեցավ։ Եվ ամեն բաներում փորձվեցավ մեր նման։ Այդպես էլ պիտի լիներ։ Նա պիտի մարդկության բոլոր պարտությունները փոխեր հաղթության իր անձնական գործով։ Եվ ասում է, բայց ինչ ասում, բայց առանց ինչի մեղքի։ Այսինքն չմեղանչեց։ Ինչ որ կար։ Եթե մարդը փորձվում է սատանայից, փորձվեց սատանայից, ամբողջ կյանքում անդադ սատանան մոտ գործ էր կատարում անձամբ, դևերով իրա կամ էլ թե չէ իր մարդկանցով իրեն նազանդ։ Եթե մարդը փորձվում է իր բնությունից, այսինքն բնության առաջարկից, մարդկային բնության առաջարկից, որը հակում ունի դեպի մեղքը մարդուն տանել, Հիսուսն էլ ուներ այդ բնությունը եւ փորձվում էր, բայց չէր հնազանդվում։ Այլ կատարում էր Աստծո կամք։ Եվ այլ եւ այլ։ Եվ վերջում էլ սա իրականացրեց Տերը, նա խաչվեց, մենք գիտենք, ինքը խաչվեց որպես ոչ թե լոկ մեկ մարդ։ Աստված Քրիստոսով մարդկությանը խաչը բարձրացրեց եւ մարդկության գործած բոլոր մեղքերի քավությունը իրականացրեց Հիսուս Քրիստոսի խաչի գործով։ Պատական չի Կորինթացների նույն 15-րդ գլուխը, որ ես համարը բերեցի, որ ասում էր մահով, ինչպես քանի որ մահը մարդով եղավ, հարությունն էր, չէ, ասում է, պիտի անպայման մարդով լիներ, այդպես է, ճիշտ է, ճիշտ հաղթանակը։ Եվ այստեղ, երբ որ Հիսուսին ներկայացնում է Պողոսը, առաջ Կորինթացիս 15:45-ում արդեն այսպես է ասում. Այսպես էլ գրված է, թե առաջին մարդը Ադամը կենդանի շունչ եղավ եւ երկրորդ Ադամը կենդանարար հոգի։ Միայն թե հոգևորը առաջ չէ, այլ շնչավորը եւ հետո հոգևորը։ Առաջին մարդը երկրից հողեղեն, բայց երկրորդ մարդը Տերը երկնքից։ Ինչպես հողեղենը, այնպես էլ հողեղենները, ինչպես երկնավորը, այնպես էլ երկնավորները։ Տեսնում ենք Տիրոջը ստեղ ներկայացվեց որպես երկրորդ մարդ։ Առաջին մարդ Ադամ, Տեր Հիսուս Քրիստոսը երկրորդ մարդ։ Ուշադիր եղեք, այսի մարդկության, ասենց ասած, սկիզբերը ոնց որ ներկայացնի։ Առաջին մարդով եղավ մարդկությունը, բայց կատարվեց այս բանը։ Երկրորդ մարդով Աստված մարդկության համար նոր սկիզբ տվեց, նոր մարդկություն, նոր ժողովուրդ։ Բայց երկրորդ մարդ, ուստեղ միշտ մարդով եղավ։ Այսինքն մարդ գործոնը կարևոր էր, չէր կարող այսպես լինել հաղթանակ, օրինակ, մարդը չխառնվեր ոչ մի բանին եւ Աստված ուղակի հաղթեր սատանային։ Այդպես բան չէր կարա լինի։ Մարդով եղավ պարտությունը, մարդով պիտի լիներ հաղթությունը։ Չենք ասում սրանով Հիսուսը Աստված չի, Քավլիցի։ Ստեղ էլ ասեց, երկրորդ մարդը Տերը, որտեղից երկնքից։ Հիսուսը Աստված է հոգու կողմանից, բայց մարդկային կողմից բոլորովին մարդ մեր նման։ Այդպես է։ Եվ այդ մեր նման մեկը, մեզանից մեկը, մեր եղբայրը, մեր ներկայացուցիչը, այո, կատարեց այդ գործը։ Խաչի մահով ու հարությունով հաստատեց հաղթություն բոլոր մարդկության են բոլոր թշնամիների վրա, որոնք հաղթել էին, եկել նստել էին, ասենց ասած, Տիրոջ իրավունքով կարծես թե եւ տիրապետում էին մարդու վրա։ Մարդը չէր կարող ազատվել դրանցից։ Անկարող էր։ Մեղք, սատանա եւ այլ եւ այլ։ Եվ դրանց հետևանքներն էլ էս կյանքն էր, էս ցավն ու տառապանքը, անհանգիստ աշխարհը, էս մեղմ ասած, անհանգիստ։ Եվ Քրիստոսը հաղթեց, հարություն առավ, փառք Աստծուն։ Տեսակ ինչ է կարդացինք Հռոմեացիս թղթով ասում է, մեկ մարդու Հիսուս Քրիստոսի ձեռքով դա եղավ։ Այո, մարդը պիտի մասնակից լիներ դրան։
Սրա մայր սատանան 666 չրճակում ոնց որ կարծես թե էս ասել, «Էդով պիտի ծնվի, որ ընձի հաղթի» կամ մեղքին հաղթի, էդով պիտի ծնվի։ Բոլորն է ծնվեն մեղքի հենց ասած ստրկության գերության մեջ, անկարող մեղքի իշխանությունից դուրս գար, էդով պիտի ծնվի։ Բայց ծնվեց, փառք Աստծուն։ Քրիստոսը ծնվեց։ Քրիստոսը Աստծո որդին մարդացավ, մարմնացավ եւ նա հաղթեց։ Եվ բնականաբար նաեւ ժամանակ էլ տվեց աշխարհին, որտեվ Քրիստոսը միանգամից հաղթեց, ինքը իրավունք ուներ միանգամից վերացներ ամեն այդ չարիքները։ Վերջ տնե դրանց, որտեվ հաղթելա իրավունք ուներ։ Բայց Տերը ժամանակ տվեց, որովհետև կամքով ու ընտրությունով, հոժարությունով պիտի լիներ, դրա համար Տերը դրեց, որպեսզի իր մարդիկ, իր ժողովուրդը, իր առաքյալները եւ եկեղեցին խոսի քարոզե այս ճշմարտությունը, որ մարդկանցից մեկը Հիսուս Քրիստոս մարդը, մարդացած Աստվածը հաղթել է մեր բոլոր թշնամիներին եւ առաջարկում է մարդկությանը դուրս գալ այդ իշխանությունից, որ կարող են արդեն եւ հարել Քրիստոսին, միանալ Քրիստոսին, ընդունել Քրիստոսին։ Եվ այդ ժամանակների մեջ ենք ապրում, այդ պատճառով դեռևս ցավ ենք տեսնում, մահ ենք տեսնում, տառապանք ենք տեսնում, բայց հիշեք նույն առաջի Կորինթացիս 15-րդ գլխում ասում է, վերջին թշնամին, որ պիտի դրվի Հիսուսի ոտքերի տակ, ինչն էր, մահն էր, որ պիտի վերջանա, եւ դա ինչպես պիտի լինի, Քրիստոսի երկրորդ գալուստով եւ նոր երկինքով ու նոր երկիր ստեղծելով։ Բայց Քրիստոսը նախորդ գործ կատարելով իրավունք ու հիմք ստեղծեց, դրա մայլ ասեց ամեն իշխանություն ինձ տրվեցավ, իրավունք ու հիմք ստեղծեց, որ բոլոր անհանգստության, անխաղաղության, չարիքի պատճառները պիտի վերանա, պիտի չմնա, թեկուզ ժամանակավոր հիմա մնում է այդ մարդկանց փրկության համարա, որ ավետիքը, ավետանի բարի լուրը մարդկանց հասցնեն, որտեղ շատերը դեռ չեն լսել, եթե հիմա կատարվի, այսինքն եթե շուտ կատարվեր, շատերը չլսած հենց այդ հնարավորությունից չէին օգտվելու, բոլորին պիտի տրվի հնարավորություն օգտվելու, մտնելու Աստծո խաղաղությունը, Աստծո հանգիստը։ Եբրայեցիս 5-րդ գլխում, 4-րդ գլխում Պողոսը որ խոսում է, ասում է Աստված մեզ համար մի հանգիստ էլ խոստացավ, բայց ով պիտի մնա, մտնի դրա մեջ հավատացյալները, այսինքն ով որ հավատա է դրան, ընդունի դա։ Ասում տեսեք, եղբայր, ձեր մեջ չծնվի մի, ասենց ասած, անհավատության, կարծրացած, հակառակվող սիրտ ունեցող, որ հակառակվի սրան եւ հանգիստը չմտնի։ Որտեւ Աստված երթվել է, նրանք ովքեր անհավատություն կանեն, իմ հանգիստը չեն մտնի։ Որ հանգստի մասին է։ Եբրայեցիս թղթի հեղինակը ասում է, եթե էդի այն Քանանու երկիրն էր, որովհետև էդ էլ կոչվեց հանգիստ Իսրայելի համար, չէ՞, այն տանջանքից, տառապանքից, Եգիպտոսի գերությունից նրանք գնացին խաղաղ ու հանգիստ կյանքի մեջ։ Հա, եթե ասում եմ, եթե դա էր, ապա արդեն Աստված արել էր, բայց հիմա խոստումը տալիս է Դավիթին։ Խի ասում Դավիթին, որովհետև ասում եմ մի երկնային հանգիստ կա, մի նոր հանգիստ կա, եւ դա, այո, այն կյանքն է, այն միջավայրն է, որտեղ իրոք պիտի թագավորի արդարությունը, երջանկությունը, խաղաղությունը, ներդաշնակությունը, սերը, էլ չեն լինելու, ինչպես գրված է Սուրբ Գրքում, ցավ, սուգ, արտասունք, լաց, մահ, դրանք բոլորը պիտի վերացնան, վերանան ուղակի, չլինեն, նրանց գոյությունն էլ պիտի չլինի։ Փառք Աստծուն, փառք Տեր Հիսուս Քրիստոսին, փառք մեր եղբորը Հիսուս Քրիստոսին, որ մեզանից մեկն էր, Աստված մարմնի մեջ եւ մեզ համար հաղթությունը հաստատեց։ Այս պատճառով օրինակ ես հայտնության գիրք հետաքրքիր կարդում եմ 5-րդ գլուխը, ինչ որ բան ինձ համար մութ էր։ Այս ինչ գիրք է, խիա լացում Հովանեսը։ Հայտնության 5-րդ գլխում այսպիսի բան է նկարագրված։ Ասում է եւ աթոռի վրա նստողի աջ ձեռքում, սա երկինքն արդեն նկարագրում, երկինք, Աստծո աթոռ եւ աթոռի նստողի ձեռքին, աջ ձեռքին մի գիրք տեսա, որ ներսևանց եւ դրսևանց գրված էր եւ 7 կնիկներով կնքված։ Եվ մի զորավոր հեշտակ տեսա, մեծ ձայնով քարոզում էր. ով է արժանի բանալու այս գիրքը եւ սրա կնիկները լուծել։ Եվ ոչով, ոչ երկնքում, ոչ երկրի վրա, ոչ երկրի ներքևում չէր կարողանում այս գիրքը բանալ եւ ոչ էլ նայել նրան մեջ։ Եվ ես շատ լաց էի լինում, եւ որ ոչով չգտնվեցավ արժանի այս գիրքը բանալու եւ կարդալու եւ ոչ էլ նրա մեջ նայելու։
Հետաքրքիր է, ասում է լաց է լինում, գիրք բացող չկար, արժանին չկար, կարող մեկը չկար, չտրվեց որևէ մեկին իրավունք այդ կնիքները բացելու եւ գրքի մեջ նայելու եւ կարդալու։ Եվ ասում է Հովհաննեսից լաց է լինում։ Լավ էս գիրքի կարևորությունը ինչու՞մն էր կանում, որ պիտի անպայման բացվեր նրա կնիքները։ Դրա կարևորությունը մենք հասկանում ենք հայտնության հաջորդ մասը 5-րդ գլխից հետո կարդալով։ Երբ որ գրքի կնիքները բացվեց, ովքեր կարդացել են գիտեք, ինչ կատարվեց։ Կարևորագույն դեպքեր ու իրավիճակներ, իրադարձություններ իրականացվեց երկրի վրա։ 7 կնիքները բացվելու հետ միասին հնչեցին նաև, եթե հիշում եք, 7 փողերը։ 7 փողերի հետ միասին շարունակությամբ եղան Աստծո 7 սկավառակներով հարվածները եւ կատարվեց հետեւյալը. վերացավ այս երկինքն ու երկիրը, Աստված վերացրեց եւ նոր երկիր ու նոր երկինք ստեղծեց, որտեղ էլ չկա մեղք ու անիրավություն, ոչ մի բան չկա այս չարիքներից, այսինքն կատարվեց Աստծո խոստացված հանգիստը, եկավ Աստծո խոստացված հանգիստը։ Եթե այս կնիքները չբացվեին, մենք 5-րդ գլխից ենկում, հայտնության 5-րդ գլխից ենկում ոչինչ չեն կարդալու, լավ իմացեք։ Այսինքն երկրի վրա միշտ մնալու էր այս վիճակը։ Բայց կնիքները բացվելու իրավունքով պիտի դա լիներ, իրավունք պիտի տրվեր, արժանին, ասма չգտնվեցավ մեկ արժանի։ Այսինքն նա պիտի այդ գործը իրականացնի, այսինքն վերջ դնի այս չար աշխարհին եւ բերի Աստծո հանգիստը։ Նա ով որ դա դրա համար իրավական հիմքեր գործա կատարել, ոչ թե ամեն մարդ կարար այդ կնիքը բացել, կնիքը էլի բեր բացենք, չէ, կնիքի բացելը պիտի բերեր, նորից ասեմ, նոր երկիր, նոր երկինքի, պիտի բերեր հանգստի, ով կարող էր դանել, ով որ արդեն իր գործով դա հաստատել է, ապացուցել է կամ դրա համար հիմքը ստեղծել է, գցել է, դա միայն Քրիստոս Հիսուսը կարող է անել։ Դրա համար ինչ է ասում։ Ասում է եւ ես շատ լաց է լինում, որ ոչ ոք չգտնվեցավ, ասում է եւ երեսներից մեկը ասաց ինձ. լաց մի լինիր, ահա հաղթեց այրուծը, որ Հուդայի ցեղից է, Դավթի արմատը, տեսեք հաղթեց, այսինքն առանց հաղթելու հնարավոր չի, որ գիրքը բանա ասում է, հաղթողը պիտի բանար, ոչ թե ամենքը, ով ուզենար։ Եվ նրա 7 կնիքները լուծե, եւ տեսա ահա այն աթոռի մեջ եւ 4 կենդանների մեջ եւ երեսների մեջ մի գար կանգնած, մորթվածի նման, որ 7 եղջյուր ուներ եւ 7 աչք, որ Աստծո 7 հոգիքն են, որ ուղարկում են, եւ նա եկավ եւ գիրքն առավ աթոռի վրա նստողի աջ ձեռքից, եւ երբ որ գիրքն առավ 24 երեսները եւ 24 կենդանիները ընկնում են գարի առաջին, ամեն մեկը ուներ քնարներ եւ ոսկե բուրվարներ խնկով լիքը, որ սուրբերի աղոթներ եւ նոր երգ են երգում ասում. արժանի է սառնելու այդ գիրքը եւ դրա կնիքները բացելու, որտե մորթվեցար եւ քո այրնով մեզ գնեցիր Աստծո համար ամեն ցեղից, լեզվից եւ ժողովրդից եւ ազգից։ Եվ հետո խոսում է 6-րդ գլխից սկսած, առաջի կնիքը բացվեց, այս եղավ, երկրորդ, երրորդ, 7-րդը այս եղավ եւ հետո բերում ինչի է հանգեցնում, նորից եմ ասում, կատարվեց սա, որ անցավ էս ամեն չար աշխարհը, այս ասենց ասած արդեն դրա մեջ ապականություն մտած աշխարհը Տերը անցկացրեց, վերացրեց եւ նոր երկինք, նոր երկիր ստեղծեց։ Կնիքները բացվելու որպես հետևանք։ Եվ այստեղ հետաքրքիր մի շեշտադրում ակատարում։ Ով էր այդ հաղթողը։ Նայեք ինչ բնութագիր տվեց, նորից կարդամ ես։ Ասում է, ահա հաղթեց այրուծը, որ Հուդայի ցեղից է, Դավթի արմատը։ Հուդայի ցեղից Դավթի արմատը։ Ինչն է շեշտադրվում այստեղ իրա։ Մարդկային ծագումը։ Հուդայի ցեղից Դավթի արմատ։ Մարդը չենք ասում նա Աստված չէր, այո, բայց այդ հաղթողը պիտի մարդը լիներ։ Հուդայի ցեղից Դավթի արմատը հաղթեց։ Այսինքն բերումա ցույց է տալիս նրա մարդկային ծագումը, մարդկային պատմության, մարդկային սերունդի հետ մեկացած լինելը, այնտեղից է հաղթողը։ Այո, փառք Տիրոջը։ Եվ մենք գիտենք, թե երկնքում էլ, հավիտենության մեջ էլ Քրիստոսը մարդ է որպես երևալ, Աստված, բայց նաև մարդ։ Մարդկային մարմնով, անգամ այն մարմինը հավիտենական հարություն առած, ինչպես
առաջ կոնթացից 15-ը որ կարդացինք, ասեց ինչպես հողեղենի կերպարանքը առանք մարմինը հագանք, այնպես էլ ինչ երկնայինի։ Առաջի մարդու կերպարանքը մարմինը առել ենք, նույն ադամական ծնվել ենք։ Բայց երկրորդ մարդունը, որ հիմա կա, Հիսուս Քրիստոսը, փառավոր, հավիտենական, հոգևոր մարմնով, մենք դա դեռ չենք ստացել։ Դա էլ պիտի ստանանք։ Այսինքն մենք ճիշտ նմանվելու ենք այն Հիսուս Քրիստոս մարդուն, որ հիմա երկնքում է։ Հիմա մարմնով, մարմնի տեսակետից այդպես չի։ Մենք այս մարմնի մեջ ենք, ինքը այս տեսակ մարմնի մեջ չի։ Բայց գնալու ենք եւ այդպեսին լինենք։ Արդեն մարդ կոչվածը, որ կբնութագրես, արդեն կբնութագրես ոչ թե ֆիզիկական մարմին ունեցող մեկին, որ մի մասը իհարկե դա, որտեղ մարդը մենակ մարմին չի, նաև էությունը, այլ հենց Քրիստոսի մարմնի նման մարմին ունեցող մեկին։ Քրիստոսը դառավ նոր մարդու էտալոնը, չափանիշը, առաջի օրինակը։ Ուրեմն փառավորվի Աստված, որ իր իմաստությունով, իր հանճարով, ասենց իրոք արդյունության համար փրկիչ ուղարկեց, փրկիչ բարձրացրեց։ Բայց հետաքրքիր է, կարաս նաև այսպես ասես, մարդը եղավ մարդկության փրկիչը, բայց կարաս նաև այսպես ասես, ինչպես Սուրբ Գիրքը բազմաթիվ տեղերում ասում է, Աստված է մեր փրկիչը, որովհետև այդ մարդը նաև ինչ է, Աստված է։ Մարդ Աստված։ Եվ մենք էլ ենք դառնում ինչ որտեղ մարդ Աստված, ես ձեզ ասեմ։ Որտեղ մենք մարմնի կողմանից թեկուս հենց հիմա այս պահին ադամական ենք, բայց հոգու կողմանից Աստծուց ենք։ Մենք Աստծուց ծնվեցին գրված է։ Մենք Աստծո բնություն ստացանք։ Դա Աստծունն է։ Դու բան ունես քո մեջ, կրում ես ու գլխավոր ու կարևոր բան, որ Աստծունն է, Աստծուց է, նույնն է, ինչ որ Աստծո մեջ է։ Էություն, բնույթ։ Մենք աստվածային բնության տեր ենք։ Համենայն դեպս շերկարացնեմ, Աստված օրհնի մեզ բոլորիս այս բարի լուրի համար, փառք Աստծուն, շուտով մենք Քրիստոսի ծնունդն ենք նշելու նաև, սա էլ հենց մի հատ նպատակ էր, բարի լուրը հիշենք, փառավորենք Աստծուն եւ վստահ լինենք, այո։ 666-ը պարտվեց, 777, այսինքն խաղաղություն եւ հանգիստը իրականանալու է։ Հիմա այս բանը չենք տեսնում դեռ։ Մեղքն էլ կա, ցավն էլ կա, բայց ես ասեցի ինչու համար երկարաձգվում, այսպես ասեմ։ Ուրեմն Տերը օրհնի մեզ, որպեսզի մենք բոլորս մասնակից լինենք Աստծո հանգստին։ Իսկ սրա համար ինչ է մեզ պետք, նա որ մեզ համար հաղթեց, ընդունենք նրա հաղթությունը։ Ընդունենք նրան մեզ Տեր, մեր փրկիչ, մեր առաջնորդ, որ նրա հետ էլ հավիտյան բաժին ունենք։ Մեր կյանքը կապենք նրա հետ։ Մեր որոշումով, մեր ընտրությունով։ Մերժենք այս չար աշխարհը։ Աստված օրհնի մեզ։